Կարող է ինձ ասել, թե որն է այսօր Հայաստանի Հանրապետությունում գործատիր իշխանությունը։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, դատողություններ անել, որովհետև դա հստակեցված չէ։ Հստակեցված չէ, մենք այսօր նույնիսկ կառավարության մասին խոսել ենք, սահմանական մակարդակում ասում են կառավարությունը, դա վարչապետն է եւ նախարարները։ Հետո խոսում են կառավարության կառուցվածքի մասին, այդտեղ արդեն խոսում են նախարարությունների փոխհարաբերության մասին։ Եվ կառավարության ներսում նախարարությունը եւ նախարարը նույն բանի չեն, այն տարբեր ինստիտուտներ են։ Կան տարաբնույթ տարբեր կոմիտեներ, տարբեր հանձնաժողովներ, նրանք որքանով են գործառույթ իրականացնող ինստիտուտ եւ որքանով են այս հարաբերությունների դաշտում, որքանով են դրանք նաեւ խորհրդանանական վերահսկողության օբյեկտ, խորհրդարանի լիազորության շրջանակներում, եթե մենք այսօր վերցնենք ասել խորհրդարանը վերահսկողություն իրականացնում գործադիր իշխանության կողմերից նկատմամբ, որովհետև նրանք իրացնում են իր կողմից ընդունված օրենքները, ապա տասնյակ ինստիտուտներն ու այն վերահսկողությունից դուրս են, անոնը փոխվում են նախարարության, դառնում է կոմիտե եւ այլեւս ոչ չի դնում խորհրդարան, խորհրդարանը նաեւ որևէ առնչություն չի ունենում։ Սրանք խնդիրներ են, որոնք պահանջում են որոշակի հստակեցված լուծումներ եւ այդ լուծումների շրջանակներում իրավասությունների այնպիսի որոշակյություն, որպեսզի ոչ դուալիզմ լինի եւ ոչ էլ ստվերային հարաբերություններ, որոնք վերջին հաշվով կառավարման արդյունավետության վրա էական ազդեցություն են ունենում։